Աշոսկում ավարտվեց երեկորտեված Դաուգավասկի Հայաստանի բացառաշնությունը, այն վարկանիշային բնույթ էր կրում և ամրագրված էր միջազգային ֆեդերացիայի օրացուցային պլանում։ Մաքուր և կենարար օդը միայն թեժացրեց պայքարը։ Մասնակիցները 50 էին, հայ մարզիկ մարզուհիների կողքին իրենց ունակությունները դրսևորեցին նաև Իրանի, Մեքսիկայի, Չիլիի և Տոնգայի պատվիրակները։ Հայաստանի Դաուգային սպորտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար, Հայաստանի առաջնության տեխնիկական պատվիրակ Գագիկ Սարգսյանը նշեց, որ մրցումներն ասում են հետաքրքիր պայքարում։ Մրցումները իրենք ընդգրկված են միջազգային ֆեդերացիայի օրացույցում և տալիս են մարզիկներին վարկանիշային միավորներ։ Եվ ասեմ, որ բավականին բարձր վարկանիշներ են հավաքում մեր մարզիկները, ունենք նաև հյուրեր, 4 պետության ներկայացուցիչներ, որոնք ևս մրցում են և վերջին հնարավորությունն է օլիմպիական վարկանիշային միավորներ հավաքելու։ Ունենք մեծ պոտենցիալ, ասեմ, երեխաները աճում են, երեխաները արդյունքներ են սկսում գրանցել և բնականաբար արդեն առաջընթաց ունեն միջազգային ասպարեզներում։ Աշոսկում դաուկորտերը պայքարեցին 3 մրցաձևերով, 5 և 10 կիլոմետր ազատ ոչ, 5 և 10 կիլոմետր դասական ոչ և 1400 մետր արագավազք սպրինտ։ Շիրակի մարզի դաուկորտերի առավելությունը բացահայտ էր։ Տղամարդկանց մրցակցության բոլոր ձևերում հաղթանակ տարավ Միքայել Միքայելյանը, իսկ կանանց մրցումներում 3 ոսկե մեդալ նվաճեց Կատյա Գալստյանը։ Նա մասնակցել է Սոչիի զմերային օլիմպիական խաղերին և բոլոր շանսերն ունի նաև հարավային Կորեա մեկնելու համար։ Ես արդեն երկու մրցում արդեն քշել եմ, գրավել եմ առաջի տեղը, իսկ սա առաջի փուլն է, մենք էլի ունենք տարածություն հաղթահարելու կիլոմետր 500 մետր վազքուղիով, իսկ ինչ մնում է օլիմպիադային, ես հիմա չեմ կարող ներկայացնել, դա պարզ կլինի ամսու 21-ից հետո։ Մրցումներին ներկա Շիրակի մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Վաչիկ Վարդանյանն էլ տեղեկացրեց, որ առաջին անգամ է Հանրապետության Դաուգավասկի պաշտոնական մրցաշարն անցկացվում Աշոցկում։ Աշոցկում Դաուգավասկի Հանրապետության առաջնությունն անցկացվել դեռևս խորհրդային տարիների ընթացքում և Հայաստանի անկախացումից հետո սա առաջին մեծ միջոցառումն է մեր հյուսիսային դարպասում Աշոցկում։ Պետք է նշել, որ այստեղ բավական հարմարավետ են եղանակային պայմանները, խոսքը ցանարկայության մասին է, և բացի դրանից ես տեղեկացվել եմ արդեն, որ սպորտի նախարարությունը, Դաուգային սպորտի ֆեդերացիան, Եվրոմիությունը, ինչպես նաև Շիրակի մարզպետարանը շուտով քննարկելու են համատեղ ծրագիր Աշոցկը Դաուգային սպորտի կենտրոն դարձնելու համար։ Հավելեք, որ այս տարվա փետրվարին Հարավային Կորեայում մեկնարկելիք ձմերային օլիմպիական խաղերի մասնակցության վարկանիշային վերջնական աղյուսակը կհրապարակվի հունվարի 21-ին և պարզ կդառնա մեր անդրադարձության պատվիրակության վերջնական կազմը։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, Օրակից։